2016 թվականի պատերազմից հետո Արցախում մարդիկ արդեն նախկինի պես հանգիստ չէին։ Շատերը հասկացան, որ բանակցություններին զուգահեռ կարող են լայնածավալ ռազմական գործողություններ լինել։ Եվ անգամ հյուսիսից ուժեղ դաշնակիցը, հարավից լավ հարևանն անվտանգության երաշխիք չեն, երբ թշնամիտ ադրբեջանցին կամ թուրքն է։ Ամենախելոքներն ասացին, քառորդյա պատերազմը մարտական հետախուզություն էր։ Թշնամին ստուգեց իր ու մեր ուժեղ ու թույլ կողմերը։ Անհասկանալի, հակասական, երբեմն էլ ապշեցուցիչ լուրերն ինձ հաճախ էին ստիպում քաղաքից դուրս գալ, գնալ հեռու-հեռու։ Իմ հարցերի պատասխանները ես ոչ մի քաղաքագիտական, ռազմական վերլուծության մեջ ոչ մի գրքում չէի գտնում, իսկ այնտեղ, Արցախի գյուղերում, ստանում էի։ Արցախում Հացի անունով գյուղ կա, բայց առաջին Հացի փառատոնը Խանցք գյուղում կազմակերպվեց, որովհետև Խանցքում էին ամենաշատ թոնիրները։ Գրեթե ամեն տուն թոնիր ուներ։ Թոնրի հաց թխելու գաղտնիքներն էլ ժառանգաբար փոխանցվում են ոչ թե մայրերից դուստրերին, այլ սկեսուրներից հարսներին։ Կկարիմ լիշենը կենամ։ Հալավեր կասիմ չտիս կենաս, կենեք սվերիս մեր հուագյումի։ Շատ գործան է թողարը։ Տանային տնտեսուհի է, որագի պլանա կյանտուտրի միացունը։ Խանցքցիներին նաև պել էին ասում, խենդ, որովհետև շատ տաքարյուն են, և կանայք, և տխամարդիկ։ Մեզ լավ թուխաբաղալ։ Են դիհրավա, անեն բադարուց, են պեն անվեր եկալ ընջիհինեն, տղախ տողեք, նհետ ուր խարնվին վեր, յամին կրև անին, յամին պեն անին, էդ խսկցեք, թողաչուն, ուրաշ չենին, սեմ թավը, մինը մուտանը, դրա հետ էլ անպս խսկցեք, բայց պել չտ, ամենահիմ քաղշենը տայա, համ խելունքուն, համ մինի մինին հոսնողուն, եկ, մատ աղնիմ, եկ, շատ գործանողն էլ չի մինտեն տերում, եկ, հա, շատ ու նող էլ մեր չլև չինում։ 2018 թվականն էր։ Հայաստանում իշխանության եկած երիտ գործիչները պնդում էին, որ երկիրն աջուձախ թալանվել է, որ իրենք եկել են իրավիճակը փոխելու և այլն, և այլն։ Խանցքում այս պնդումներին չէին հավատում, դե որովհետև կյանք տեսած մարդիկ էին, իմաստուն։ Մատաղնի, անհարմար չինի, էշի վեր էշա, պերնը պիրիլի ստիանում ետերն պերնանքություն։ Տատիկն ուզում է ասել, որ կոռուպցիան կենթանի արարածների հետ ծնվել է, նրանց հետ էլ կմեռնի, և նա ով կասի, որ վերացրել է կոռուպցիան, նա առաջինը կկաշառվի։ Հատկապես գյուղերում էին ուշադիր հետևում Հայաստանում տեղի ունեցող իրադարձություններին։ Շատերը տակնապած, շատ քչերը խանդավառությամբ։ Արցախցիները հարգում էին Հայաստանի իրենց քույրերի ու եղբայրների ընտրությունը, բայց թակում վախ ունեին. Հայաստանը տենչան է Ղարաբաղը, միայն թե Արցախը չանտեսի։ Թաշի մզը դե մտածիր, ես Ղարաբաղը դե մտածիր, մզ Ղարաբաղ չալին։ Անջախ, անջախ միտք է խաղաղություն էլ, յուղաց են պիշտ չի ապրում, լավ ապրում, մի նոր մի սական կատնավ, մի նոր մի պինջերը, մի նոր մի պենավ ապրում։ Կյանքում ու զիրել չուղերստի, միմ գրերի միմ, խաղաղությունի մր հոյքի լավ ապրի, պակասը պենը վշին պեն, թաքի խաղաղությունի։ Մեր գյուղերում ամեն ինչ բնական էր, մարդը հատկապես։ Նրանց պարզությունից դու բարձրաձայն ծիծաղում էիր, հետո հանկարծակի լացում, անկեղծ ջղայնանում, հետո նորից ծիծաղում ու լացում, բայց միշտ հոգիդ հանգիստ տուն գնում։ Իրիկնյակը հենց Խանցքի լեռներում է ծագել ու Ղարաբաղի հորովել դարձել։ Այս հովիտներն ու աղբյուրները մաքուր օդն ու սարեն թոթն են դարձել արցախցի մեծ մանկագիր Գուրգեն Գաբրելյանի Ղարաբաղի հորովելը։ Նա Խանցքում է ծնվել։ Էթի բետպես բոյ կշեցեր, դարդը սրտաս տեն կշեցեր։ Իրիկնակա տուսա եկան, տանս երան լուսա եկան, սոր մին կորե։ Ձեզ համար ընկալելի է Հայաստանն առանց այս Արցախի։ Ձեզ համար ընկալելի է իրական, ոչ պահանջատեր այս Հայաստանը։